Շումերերենը չի կարող լինել այլ լեզու, բացի հայերենից։ Եթե 100 տարի առաջ կարող էին կասկածել, 50 տարի առաջ կարող էին կասկածել, այսօրվա տեխնոլոգիաների պայմաններում եւ այսօրվա ունեցած նյութի պայմաններում արդեն հնարավոր չի կասկածել, որովհետեւ կան օրինաչափություններ, կան բնության օրենքներ, որոնք հնարավոր չի հերքել։ Օրինակ, մեկ բառի 30 հոմանիշ չի կարա տառացի նույնությամբ կրկնվի մեկ այլ լեզվի մեջ։ Դա նշանակում է, որ դա այլ լեզու չէ։ Կարող ես մի հատ բառ, երկու հատ բառ վերցնես հարևանից, երեք հատ, չորս հատ, 10 հատ։ Կարա մի 50 հատ բառ գա ընդհանուր արմատից, այդ դեպքում դուք կլինեք ցեղակից լեզու։ Կարա քո ազգի մեջ շումերներ ձուլվեն, քո լեզվի մեջ մնա լեզվական ենթաշերտ։ Ես տեսականորեն հնարավոր բոլոր տարբերակներն եմ ասում հիմա։ Լեզվական ենթաշերտ հայերենում հայերի մեջ ձուլված շումերներից, էս մեկ։ Հարևան ենք եղել, իրարից բառեր ենք փոխառել, էս երկու։ Երրորդ, միջնորդավորված փոխառություններ։ Շումերներից բառը վերցրել են աքադները, մյուսները, արաբները եւ այլն, մենք իրանցից ենք վերցրել։ Էս երրորդ տարբերակ։ Բայց նույնիսկ այդ պարագայում 30 հոմանիշ նույն բառի երկու լեզու չունի, չի կարող ունենալ։ Մանավանդ որ այդ միջնորդ օղակները, եթե ենթադրենք միջնորդ օղակներ կան, բացակայում։ Այդ մի բառ ասեցի 30 հոմանիշ, այն մյուսը ունի 4 հատ հոմանիշ, դրանք էլ կան։ Այն մյուսը ունի 13 հոմանիշ, նրանք էլ կան։ Այսինքն մենք ունենք 100%-ին մոտ թվեր։ Ես երբեմն ապշում եմ, թե ոնց կարա 4-5 հազար տարվա հեռավորությունից այդքան բան պահպանված լինի, բայց պահպանվել է շնորհիվ հենց գրի։ Եթե շումերական գիրը չլիներ, այդքան բան չէր պահպանվում։ Գիրը ավելի պահպանողական է։ Այս հոմանիշները մեկ, երկրորդ համանունները։ Ոչ մի լեզու չի կրկնում ուրիշ լեզվի համանուն։ Համանունի նույնական հնչելը պատահականության արդյունք է։ Ոնց որ հայերեն կիսել բառը եւ ռուսերենից փոխառնված կիսելը, որ խմելու կիսելը, իրար հետ ոչ մի կապ չունի, դա պատահականություն է։ Ոնց որ հայերեն շինել բառը եւ ռուսերենից փոխառնված շինելը, հագնելու շինելը զինվորական, իրար հետ ոչ մի կապ չունեն, ոչ մի տրամաբանություն չկա։ Դրանք պատահական զուգադիպություններ են։ Մի լեզվի պատահական զուգադիպությունները 20 հատ, 30 հատ, 100 հատ, 200 հատ, 300 հատ չի կարա բռնի մեկ այլ լեզու։ 3-4 հատ չեն կարող ցույց տալ։ Ես խոսում եմ հարյուրների մասին։ Այդպիսի պատահական զուգադիպություն չի լինի։ Ուրեմն հոմանիշները մեկ, համանունները երկու։ Երրորդ,